սեղմեք լայք եւ բաժանորդագրվեք մերալի։ Տարօրինակ հայտարարություն Իրանից։ Ուր են գնացել ահաբեկիչները։ Իրանի արտաքին գործերի նախարարության խոսնակ Սայիդ Խատիբզադեն հայտարարել է, որ օտար երկրացի վարձկանները այսօր վադրությամբ լքել են Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտին։ Այս պահի դրությամբ ահաբեկչական ուժերը պետք է հեռանան տարածաշրջանից։ Մեզ փոխանցել են, որ դրանք այլևս չկան, ասել է Խատիբզադեն, ով է Թեհրանին հավաստիացրել, որ ահաբեկիչները այլևս չկան։ Հետ են ուղարկել Սիրիա, թե ահաբեկիչները չկան պարզապես Իրանի սահմանի հարևանությամբ և տեղափոխվում են արդեն Ռուսաստանի սահման։ Հետաքրքիր է, որ նախորդին Խատիբզադեի ռուս գործընկերուհի Զախարովան հայտարարել էր, որ ահաբեկիչների հարցը բաց է և նրանք դեռևս մնում են ռեգիոնում։ Այդպիսով նա, ով Իրանին հավաստիացրել է, թե դրանք չկան, փաստորեն նույնը չի հավաստիացրել Մոսկվային։ Թուրքիան ահաբեկիչներին ներգրավել է տարբեր նպատակներով, որտեղ է կիրառելու նրանց՝ Ռուսաստանի Դաշնության սահմանից այն կողմ, թե Արցախի դեմ։ Մոսկվան խաղաղապահների համար Արցախ է տեղափոխում պատկառելի զինանոց, ինչը վկայում է, որ դիտարկվում են հնարավոր տարբեր ռիսկեր։ Մյուս կողմից, արդյոք Թուրքիան կգնա այդպիսի սադրանքի ռուս խաղաղապահների հանդեպ, եթե պատասխանը փաստորեն կհասցվի Ադրբեջանի տարածքին։ Չի բացառվում, որ Անկարան Իրանի հետ լուծել է հարցը։ Ակնկալիքը գուցե այն է, որ առանց Իրանի հետ գործակցության Մոսկվան չի գնա Ադրբեջանին հակաահաբեկչական հարված հասցնելու։ Իրանը իր հերթին թերևս Թուրքիայի հետ պայմանավորվել է հենց իհեճուկս Մոսկվայի, որը պայմանավորվեց Թուրքիայի հետ առանց Իրանի։ Թեհրանը անում էր Աստանայի ձևաչափի առաջարկ, եռակող պայմանավորվածություն, սակայն դա չընդունվեց։ Ռուս-թուրքական պայմանավորվածությունը շրջանցեց Իրանը։ Հիմա հնարավոր է Իրանը իր հերթին առանձին պայմանավորվում է Թուրքիայի հետ, Մոսկվային թողնելով մենակ և Թուրքիային տալով ահաբեկչական ռեսուրսը Ռուսաստանի Դաշնության դեմ օգտագործելու որոշակի միջավայրային կարտ-բլանշ։ Անկարային ըստ ամենայնի հուսադրում է այն, որ Ռուսաստանը միայնակ չի համարձակվի գնալ Ադրբեջանի դեմ հակաահաբեկչական լուրջ գործողության։ Կունենա Մոսկվան Թուրքիայի այդ հույսը մոլորության վերածելու լրջություն։ Վերջին տարիներին 2015 թվականի օթանավի հայտնի միջադեպից ի վեր Ռուսաստանը Թուրքիային համոզել է հակառակի արձում։ Իրականացավ բոլորի անմարդկային երազանքը, դա չէին ուզում հաստատ, բայց հասանք դրան։ Տարածքները հոկտեմբերին չեն հանձնվել, այլ 30 տարիների ընթացքում, ԱԺԱ ամբիոնից հայտարարել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Հայաստանում այս օրերին թեժ ներքաղաքական իրավիճակ է, փոխադարձ մեղադրանքներ։ Ընդդիմությունը պարտության համար մեղադրում է գործող իշխանությանը ու վարչապետին։ Նիկոլ Փաշինյանը ու թիմը փորձում են մեղադրանքը հասցեագրել հետ։ Միաժամանակ Փաշինյանը նշել է, որ գլխավոր պատասխանատուն անշուշտ ինքն է և պատրաստ է կանգնել ժողովրդի դատի առաջ, բայց ինքն էլ այդ պատասխանատվության հանդերձ ունի հարցեր։ Հարցեր այժմ ունեն առանց բացառության բոլորը, և այդ թվում հարց է, իհարկե, թե ով ինչ մոտիվով և ինչի մասին մտածելով է բարձրաձայնում այս կամ այն հարցը։ Մի բան կա, որի վերաբերյալ չի կարող լինել որևէ հարց՝ ողջախոհության և բարոյականության կանխավարկածի պարագայում։ Հարց չի կարող լինել այն առնչությամբ, որ ծանր պարտությունը ու հայրենազրկումը ոչ թե Հայաստանի հետխորհրդային պատմության առանձին վերցրած որևէ դրվագի, այլ մոտ 3 տասնամյակի հետևանքն ու պարտությունն է։ Դա այն է, ինչի վերաբերյալ չի կարող լինել որևէ հարց։ Այդ պարտության համար ամեն գործիչ, ուշ, քաղաքական և տնտեսական էլիտան ներկայացնող ամեն խումբ ունի պատասխանատվության իր բաժինը, որը հստակ սահմանելը թերևս անիմաստ գործ է, չի ստացվելու, իրականությունը լղոզվելու է միշտ։ Սակայն ակնառու է, պատասխանատու են բոլորը, և խոշոր հաշվով իրականացել է բոլորի երազանքը, այն պարզ տրամաբանությամբ, որ գործնականում բոլոր առանցքային քաղաքական միավորները, որ եղել են իշխանություն, բանակցել են այն տրամաբանության շուրջ, ինչով ցավալիորեն ավարտվել է պատերազմը։ Միանգամայն հասկանալի է, որ մարդկայնորեն նրանք երազել են բոլորովին այլ բանի մասին։ Մարդկայնորեն նրանք երազել են հաղթանակի հարատևության, Հայաստանի ու Արցախի անզիջում և լուսավոր ապագայի մասին։
Բայց ամբողջ հարց այն է, որ լրջորեն տարբերվել են բոլոր այդ մարդկային երազանքները, քաղաքական փիլիսոփայությունը ու վարկագիծը, որը հարմարեցվել է արդեն մարդկային կենցաղին ու դրանից բխող պահանջներին, որոնք էլ համադրված են եղել ուտելուց բացվող ախորժակի հետ։ Այստեղ է խնդիրը։ Հպարտության պատասխանատվության հարցը պետք է բացվի, ու այդպիսով թերևս փակվի խնդրի այդ մասշտաբով, որպեսզի հնարավոր լինի կանգնեցնել պարտության արդեն ավերիչ հոգեբանական քաղաքական ալիքը ու գնալ դեպի հանրային համերաշխության բանաձևեր։ Առանց դրա հնարավոր չի լինելու գալ հաղթանակների բանաձևերի։ Պանդորայի արկղը բացվեց։ Ինչ է կատարվել Արցախի շուրջ 2016-ի ապրիլից հետո։ Հայաստանի մանևրելու ժամանակը սպառվել է 2016 թվականի ապրիլյան պատերազմից, հայտարել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը ԱԺ-ում պատգամավորների հարցերին պատասխանելով։ Ըստ նրա, 2016-ի ապրիլյան պատերազմից հետո Հայաստանի առաջ հարցը եղել է մեկը. կամ հրաժարվում ենք մեր իրավունքներից, կամ կանգնում ենք դրանց պաշտպանության դիրքում։ Դոհատակը այն է, որ կամ հանձնում ենք տարածքները առանց կարգավիճակի որևէ հեռանկարի, կամ պնդում ենք կարգավիճակը, եւ հեռանկարում ունենում պատերազմ, որը ըստ էության ունենալու է միջազգային լեգիտիմություն։ Հայաստանում իրավիճակը չափազանց բարդ է։ Ռազմական եւ ռազմաքաղաքական պարտությունը Հայաստանում բացեց հայկական քաղաքականության մոտ 3 տասնամյակի Պանդորայի արկղը։ Այնպես չէ, որ դրա պարունակությունը հայկական հանրության համար լիովին անսպասելի եւ զարմանալի է։ Միևնույն ժամանակ, սակայն հանրությունը տարիներ շարունակ այդ հարցերի մասին խոսել է որոշակի տաբուներով, զգուշավորությամբ, քաղաքական ինտրիգների եւ կոնյուկտուրայի ազդեցությամբ, եւ այն, ինչի բերումով արկղը երբեք չի բացվել, այսպես ասած, ամբողջ բերանով։ Պարտությունը այժմ բացել է արկղի եւ ըստ էության բոլորի բերանները։ Բացված տեղերից դուրս է գալիս թե ճշմարտություն, թե բացարձակ ճշմարտություն, թե նենգափոխում, թե սուտ, թե բացարձակ սուտ։ Այդպիսին է պատերազմը, եւ հատկապես երբ այն ավարտվում է պարտությամբ, որտեղ ոչ ոք չի ուզում մնալ պատասխանատվության ամբողջական բեռի տակ, առավել եւս որ անկասկած է, այդ ամբողջական բեռը անցնող ավելի քան 40 դարյա պատմության ու դրա դերակատարների վրա է, ամեն մեկի յուրովի բաժնով, ընդհուպ Նիկոլ Փաշինյանը, եթե անգամ նրա վրա է մնացել ծանր ժառանգությունը, որովհետև արցախյան հարցը հայկական պետականության մոտ 3 տասնամյակի պատմության ընթացքում, թեկուզ Պանդորայի արկղի մինչև վերջ չբացված բերանով, այդուհանդերձ իր բարդությամբ եւ իր ընթացքի տրամաբանությամբ, իր նուրբ առանձնահատկություններով եղել է այնքան տեսանելի ու շոշափելի, առավել եւս արդեն եղած 2016 թվականի ապրիլով, որ ծանր ժառանգության հանգամանքը դրա տակ մտնել պատրաստվող գործչի պայմաններում պետք է ընկալելի եւ պատկերացնելի լիներ ամբողջությամբ։ Իսկ եթե չի եղել այդ պատկերացումը, ապա դա իր հերթին լրջագույն եւ ինչպես կարող է պարզ դառնալ, ճակատագրական բաց է։ Ըստ այդմ, ծանր ժառանգությունը արդարացում չէ թե ժառանգությունը թողնողների համար, թե այն վերցնողների։ Հանրությունը կարող է սխալվել, այն ունի սխալվելու իրավունք, որովհետև չունի չսխալվելու կամ առավելագույնս չսխալվելու համար անհրաժեշտ կարևոր կոնֆիդենցիալ տեղեկատվություն։ Մարդիկ, որոնք տնորինում են այդպիսի տեղեկատվության, որոնք ունեն այդպիսի տեղեկատվության հասանելիության առավելություն, նրանք արդեն չունեն սխալվելու այսպիսի հնարավորություն եւ իրավունք, ինչպիսին ունի հանրությունը։ Այժմ հանրությունը ոչ թե ակնկալում է արդարացումներ կամ բացատրություններ, այլ շատ կոնկրետ հարցերի կոնկրետ պատասխաններ, ընդ որում անցնող 3 տասնամյակի բոլոր դերակատարների ծանխնդիր։ Հանրությունը չի հետաքրքրում, թե նրանցից ով ինչպես է փորձում օգտագործել այժմ իրադրությունը սեփական քաղաքական հեռանկարների համար։ Հանրությանը հետաքրքրում է, թե ինչու չի օգտագործվել խաղաղության 3 տասնամյակի հաղթանակը ամրապնդելու եւ անշրջելի դարձնելու համար։